ես Հովանես Մհերի Մղթարյանը ցարայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթում եմ։ Իրենց որդիներին տեսնելու ցանկությունն ու հպարտության զգացումը մայրերին եւ զինվորների հարազատներին ուղղորդել էր դեպի Արարատյան Հանրապետական թիմի Սուրբ Երրորդություն եկեղեցու բակ։ Պաճառը Հայաստանի զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման Անդրանիկ Օզանյանի անվան զորամասի նորակոչիկների երթման արարողությունն էր։ 27 նորակոչիկ երթվեց, չխնայելով կյանքը ազնվիրաբար ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Ցանկանում եմ երջանկություն, առողջություն, բարի ծառայություն։ Ցանկանում եմ բոլոր հայ զինվորներին առողջ ու եւ անփորձանք ծառայություն, վերադառնան տուն։ Մայրերի միշտ չոր աշկեր։ Առաջին անգամ երթման հանդիսավոր արարողությունը կազմակերպվել էր եկեղեցու սրբազան կամարների ներքո։ Անդրանիկ Օզանյանի անվան զորամասի հոգևոր հովի Վալոդիա Սարգսակյան Նազարյանի խոսքով կարևոր է, որ զինվորները իրենց զենքի նման տիրապիտեն նաև հոգևոր զենքի ուժին։ Մաղթում եմ իրենց, որ իրենց զենքի նկատմամբ վարժ իմացության հետ մեկտեղ կարողանան սովորել, տիրապետել եւ դիտենալ հոգևոր զենքերը, որ ոչ միայն զենքն է, որ իրենց ուժ է տալիս, այլ նաև խաչը, աղոթքը, հանդուրժողականությունը, ներողամտությունը մեկը մյուսի նկատմամբ։ Երթման հանդիսավոր արարողությունը եզրափակվեց Արարատյան Հայրապետական թեմի Սուրբ Երրորդություն եկեղեցում մատուցված պատարագով։ Ասպրոմ Սարատիկյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։